Կյանքի բերումով քաղաքական գործիչ դարձած Նարէ Կարապետյանի համար 2025-ը շոկային տարի էր։ Բարեկեցիկ կյանքը, վայելքները, բարիք ստեղծելու ամանորյա ջանքերը փոխարինվեցին դաժան պայքարի, լինելիության, շրջապատի պահպանության, թասիբի, նամուսի և այլ արժեքների պահպանման համար մարտահրավերային։ Աստղերը հուշում են շատ կարդալ քաղաքական գրքեր այս ընթացքում, շփվել տարբեր հայացքներ և մտածողություն ունեցող քաղաքական գործիչների հետ, սերտել նրանց լավագույն փորձը 2026-ի մարտահրավերներին դիմակայելու համար։ Այսօրվա շրջապատը այդ իմաստով խոստումնալից չէ։ Կատարողների փոխարեն նախաձեռնող թիմակիցներ փնտրեք, որ Նիկոլ Փաշինյանի կառավարման սխալները չկրկնեք։ Ձիու տարում ծնված հանպատրաստի առաջնորդների համար մյուս տարին կարող է բարեբեր լինել, եթե իշխանական սադրանքներին չտրվեք և փորձառու կերպարներով շրջապատվեք։ Միշտ չէ, որ փողը հարց կարող է լուծել։ 2026-ին ընդառաջ հումորային շարք, որը 15 տարի «Ժողովուրդ» օրաթերթը պահում է որպես անխախտ ավանդույթ։